Verme, že žili na trhu, ale zase je to 5. minúty, ale potom loptu prišiel, no a Bičakčan môže zvýšiť 0-3-0. To by sa po 6. minúte Bičakčan 3-0 pre Žilinu v 56. minúte. Fantázia podaní arménskeho reprezentanta Panenko prekonal gruzínskeho brankára a rozdáva radosť týmto fanúšikom Sošonov, ale určite aj všetkým vám pri obrazovkách. Բարի ավանդույթները վերադարձնենք։ Ահա եւ այսօր նորից կխոսենք Եվրոյից։ Կիսա եզրափակիչներ։ Նախ Իտալիան Իսպանիայի դեմ մրցեց, ապա Անգլիան Դանիային հանդիպեց։ Քիչ անց մանրամասն կխոսենք այս ամենից։ Սակայն քանի որ ավանդույթները վերադարձնում ենք այսօր, խուսափելով մի ապաղաղությունից, կանենք ահա թե ինչ։ Մեջբերում հետեւյալ հիշարժան դրվագից։ Կապարոսին է վերաբերվում, ուրախացնեմ ձեզ։ Խոակին ընդդեմ Բարսայի ու Ռեալի, Գրանդերի դեմ Կապարոսի մի շարք հանդիպումներից ներկայացնենք երկու մրցավեճ պատմություն կերտած։ Ընտրենադորը այստեղ Ռեալին ու Բարսա հաղթեց։ Ռեալ ու Բարսա ոչ ավել ոչ պակաս։ Դիտեք, վայելեք, առջևում խաղերն են սպասվում մեզ։ Ahora por el lateral Daniel. Ahí va el centro de Daniel, puede ser bueno. Rubén, el rechace, gol. El rechace, gol en propia puerta de Iván Elguera. Despejó Rubén, le pegó en la cadera a Iván Elguera y se adelanta el Sevilla cuando llevamos 5 de partido. Deja pasar, atención a Reyes que viene de cara, tiene peligro Reyes, la está pidiendo Darío, el balón es bueno, Darío, gol del Sevilla. Super gol, magnífico fútbol. 0-2 gana el Sevilla y acaba de comenzar el partido. El centro para Antoñito y otra vez en el centro de defensa, Antoñito, Casillas va a llegar, ahí está, Alves el tercero. Dice que con la mano se lo llevó Beckham, pero me da a mí la sensación de que tocó con la cabeza. Ay, Daniel ha marcado ya un gol, pues inició el segundo gol. Realmente encontraba un hueco gigantesco. El centro de la defensa espectacular. Reyes que se frena dentro del área, va a buscar el pase atrás, Casquero, gol. Cuarto gol del Sevilla. Masacre, es un masacre. Cuarto gol del Sevilla, otra vez Reyes inventándolo todo. C4-0, Beckham no se lo cree. Pavón. Один ноль в пользу Севильи. Но у Банана не было никаких шансов. Опасно! И Банана вот только так. Гол! Гол, наверное, должен засчитать арбитр мяч, да. Маркос Валес. Очередной рейд по правому флангу. Прострел. 3-0. Это уже серьезно. Еще более серьезно, чем было. Вот эта команда бьет Барсу на ее поле со счетом 3-0. Вы посмотрите, что происходит. Վիվարոն 120 միլիոն դրամ է խաղարկում Եվրոֆորիայի ֆուտբոլային մրցաշարում։ Կատար իր խաղադրույքներ Եվրո 2020-ի հանդիպումների վրա։ Անցիր top 150-յակ ամենօրյա շահումներից ամենաբարձր գործակիցների հանրագումարով ու շահիր 120 միլիոն դրամից մասնավաշին։ Վիվարո, խաղա հաճույքի համար։ Իտալիա, Իսպանիա, խաղ, որին բոլորը սպասում էինք, խաղ, որը մեզ խոստանում էր պարգևել կրակոտ և թեժ ֆուտբոլ, որը միանշանակ բոլորիս ստիպելու էր շունչներս պահած հետևել ընթացքին։ Խաղը սկսվեց։ Իտալացիների առաջին 1-2 դրվագից հետո առավելությունը անցավ Պիրինեիների ներկայացուցիչներին։ Եղավ հատված, երբ իտալացիները շատ տվեցին գնդակը իսպանացիներին և ստեղծվեց դրվագ, երբ Օյարսաբալի տեխնիկայի թերությունը զրկեց նրանց շանսից հաշիվը բացելու։ Այդ դրվագում, որտեղ Էմերսոնը կարողացավ իր թույլ տված սխալը շտկել, ակներև երևաց, որ բնականաբար ճիշտ որոշում էր, որ երկրորդ տարբերակն էր Մանչինիի համար։ Առհասարակ իտալացիների խաղը ճնշման տակ որոշակի թերացումներ թույլ տվեց։ Իսպանացի կիսապաշտպանների ճնշումը Սկուադրա Ադզուրայի կիսապաշտպանության վրա նրանց զրկեց գնդակի առջևի գիծ տեղափոխելու հիմնական ճանապարհից։ Իհարկե, բոլորս էլ գիտենք, որ իտալացիների պաշտպանությունը ամենահուսալիներից մեկն է, այնուամենայնիվ իսպանացիների
խաղի տեխնիկական մասը ապացուցեց եւ ցույց տվեց, որ կան ճանապարհներ իտալացիների դարպասներին տանող։ Երկրորդ խաղակեսում առավելությունը խաղային իսպանացիքի առավել ակնհայտ դարձավ։ Բուսկետսը իր խաղընկերների հետ շարունակում էր ճնշումը իտալացիների միջին գոտու վրա եւ իտալացիք ստիպված դիմեցին երկար փոխանցումներին։ Ու այդպիսի մի գրոհ իր վերջնակետին հասավ Կիեզայի կատարմամբ։ Բարձր տեխնիկական մակարդակ ցուցադրելով Կիեզան գնդակը ուղարկեց իսպանացիների դարպասը։ Остановить. Можно играть дальше. Кьеза в штрафной площадке. Удар поворотом. Гол! Сборная Италии выходит вперед. Федерико Кьеза 1-0. Сборная Италии открывает счет. А ведь Берарди почти вышел на поле. Папкина гордость, а? Концовка будет классная. Это Италия и Испания на канале Россия 1. Полуфинал Евро 2020 этим прекрасным летом 2021 года. Ենրիկեն որպես այդպիսին առանց կենտրոնական հարցակվողի էր խաղում, բայց այս ամենից հետո նա ստիպված պետք է մտցներ 9 համար։ Բնականաբար այդ 9 համարը Ալվարո Մորատան էր։ Գնալով իսպանացիները ավելի էին մոտենում իտալացիների դարպասներին, այդ իսկ պատճառով մի դրվակ պետք է ստեղծվեր, և այդպիսի հոյակապ հնարավորություն ստեղծվեց Մորատայի համար, երբ նա ռանդեվուի դուրս եկավ Ջանլուիջի Դոնարումայի հետ և չվրիպեց։ Մորատա! Как здорово! Мората 1-1! Сборная Испании сравняла счет! 1-1 за 11 минут до окончания этого матча! Это Альваро Мората, который такого наслушался здесь на Евро! Легко сейчас раскатали итальянскую оборону! Мората влетел в штрафную и пробил аккуратно в ближний угол! Третий мяч, который итальянцы пропустили здесь на чемпионате Европы! Все начинается заново! Խաղի հիմնական ժամանակը այդպես էլ ավարտվեց ոչ ոքի, և մենք ականատես եղանք ավելացված ժամանակի։ Էքստրա տայմում պայքարը մի փոքր էլ կոպտացավ և դարձավ գլխավոր նկարագիրներից մեկը այս էլեգանտ թիմերի համար, ինչը շատ տարօրինակ էր։ Գործը հասավ 11 մետրանոցների։ Առաջին երկու հարվածներից հետո գնդակը չհայտնվեց դարպասում, իսկ ահա երբ հերթը հասավ Մորատային, ով արդեն հասցրել էր հերոսանալ գոլի հեղինակ դառնալով, հերոսացավ, բայց այս անգամ արդեն վատ առումով։ Разбегается Марата. О! Доннарумма! Վերջնական հարվածը Ժորժինյոյինն էր, և նա հերթական անգամ անվրեպ իրացրեց 11 մետրանոցը, և մակարոնիկները ուղևորվում են Եվրոյի եզրափակիչ։ Իսպանացիները խաղային առումով ավելի արժանի էին անցնել հաջորդ փուլ, բայց իտալացիները, ինչպես ասում են, չեմպիոնական ֆուտբոլ են խաղում, և հենց այս հաղթանակների շնորհիվ է կերտվում այն ճանապարհը, որը տանում է դեպի տիտղոսները։ Գլխավոր ֆավորիտներից մեկ այս մրցաշարի, հատկապես Ֆրանսիայի դուրս մնալուց հետո, հասավ եզրափակիչ, իսկ թե ով է նրա մրցակիցը, մեզ հիմա կասի Դավիթը։ Выходит в финал Жоржиньо. Как говорил Сергей Наилич Гимаев, покойный, светлый его память, мастерюга. Что делает сейчас? И сборная Испании, прекрасно отыгравшая на этом турнире, выбывает. Сборная Италии в финале. Հայկոն էստաֆետան փոխանցեց ինձ, իսկ սա նշանակում է, որ խոսելու ենք Անգլիա-Դանիա խաղից։ Երեք առյուծը մինչ այս հանդիպումը թիկունքը դարձրել էր անառիկ ամրոց։ Օլդսկուլյան ֆուտբոլը լրիվ նորացված, պատմության ակունքներից եկող կատենաչև համատեղված։ Ահա թե այս Եվրոյում Սաուդգեյթը ինչ արեց։ Կելվին Ֆիլիպս, Դեկլան Ռայս, եթե ասեք Եվրոյից առաջ, որ սպասում էիք տեսնել բոքս-թու-բոքս գոտի հենց սրապես, ես կգամ ու կսեղմեմ ձեռքը ձեր։ Այս տանդեմը Եվրոյում խաղաց պարզապես հիասքանչ։ Պարոն Բիելսա, Սաուդգեյթը պետք է շնորհակալություն հայտնի ձեզ։ Էլ Լոկո ընկեր խելագար, ինչպես միշտ կամեցիր առավելագույնը ու դա արեցիր միջևերջ։ Խոսենք բուն խաղից։ Դանիան, որը այս Եվրոյում բոլորին հիացրեց, անգլացիներին ձեռնոց նետեց, կիսապոզիցիոն գրոհներով պատված, տեղարտեղ հաջող թե անհաջող, կոնտրպրեսինգով լցված, ու Անգլիայի գնդակի տիրապետը մով ավարտած։ Ահա խաղի մեկնարկը հենց այսպիսինն էր։ Այո, եղան կիսագոլային պահեր, սակայն թիկունքը արդյունքում անորսալի մնաց։ Միջնամասում Կարմիր Գվարդիան տուգանայինի իրավունք վաստակեց, Միկել Դամսգորը կրակագծին մոտեցավ, չափագրեց գնահատեց, ու այս Եվրոյի ամենագեղեցիկ գոլը
Գոլերից մեկը խփեց։ Ջորդո Պիկվա։ Սմալևը ուդարն ու դեսյոդ էտո գոլ! Пробил не стригер, а Дамсгард! Какой удар 14-го номера датчан! Ну вот и стандарты, про которые мы говорили. Говорили о том, что могут быть ключевым фактором стандарты. Если у англичан это подача на Магуайра, очень опасная, то датчане пытаются разнообразить свои стандарты. Но и Дамсгард настоящий герой этого Евро. Просто фантастический чемпионат Европы для этого 21-летнего нападающего Сампдории. Смотрите еще раз, как он бьет! Գոլից հետո Անգլիան ճնշումը մեծացրեց, ինչն էլ հաջողությամբ սակվեց։ Դանիայի ձախակողմյան թիկունքը կտրվեց։ Բուկայո Սական այնպես արեց, ինչպես ֆուտբոլային այբենարանում է գրված։ Ճեղքեց ու գնդակը Ստերլինգի ուղղությամբ փոխանցեց։ Սիմոն Կյայերն էլ մեր վերջին հաղորդման գլխավոր դերակատարներից։ Գնդակը սեփական դարպասը ուղարկեց։ Երկրորդ կեսի մեկնարկում Շմայխելը գեղեցիկ սեյվ գրանցեց։ Կասպեր շատ տպավորիչ էր։ Այս դրվագից հետո Դանիան բերեց սկանդինավական ավտոբուս։ 3 առյուծը առավելություն ուներ, սակայն ալկարբիների դիմադրությունը կոտրելը շատ ծանր էր։ Սկանդինավը դիմանում էր չափազանց նվիրված։ Հյուլմանը կոնտրհարձակումներ կիրառեց, սակայն Դանիայից գոլային պահեր չկար ու չկար։ Անգլիան գոլ խփել չկարողացավ։ Էքստրա թայմ էր սպասվում մեզ։ Սաութգեյթը շատ կշռադատված, իր սաներին ցուցումներ էր տալիս։ Հենդերսոն, Ֆոդեն ու Տրիպիեր 3 փոխարինում կատարեց, ֆորմացիան ափդեյթի ենթարկեց, միջին գոտին էլ թարմացրեց, իսկ մեր հին ընկեր Շմայխելը նորից ու նորից փայլում էր։ Ահա տեսեք Կասպերը ինչ էր հետ մղեց։ Դանիացի կիպեր ծափահարություն ներքես, սակայն Անգլիայի ճնշումը իր պտուղները տալու էր վաղ թե ուշ։ Ստացվեց այնպես, որ Ստերլինգը 11 մետրանոց վաստակեց։ Ամեն մեկը թող իր համար որոշի, արդար էր սա թե անարդար։ Ամենայն դեպս նման խաղում ու նման պահի, ֆուտբոլային ոգին չկոտրելու համար, կարելի էր և խուսափել այսպիսի որոշումից, սակայն Դանի Մաքելին այլ կարծիք ուներ։ Հարի Քեյն ոչ այնքան հաջողված հարված, Շմայխելը հետ մղեց, սակայն երկրորդ փորձից վրա հասած հարվածով Քեյն այդուհանդերձ դարպասը գրավեց։ Великолепный вратарь сборной Дании, который сегодня неоднократно выручал против главного бомбардира англичан. Харри Кейн, разбег, удар и вперед, Шмейхель, добивание, Кейн, все-таки 2-1, 2-1, Англия выходит вперед, но, боже мой, как же жаль сейчас Каспера Шмейхеля. В этом моменте вся эта игра, вся драма этого полуфинала. Невероятный футбол на Уэмбли, друзья. Англичане впервые в этом матче на 105-й минуте вышли вперед. Да, радость от них и несчастье других. Դանիայի ֆիզիկականը էլ չէր ձգում պարզապես, սրան գումարած Անգլիան պաշտպանվել գիտի շատ լավ, դե էլ ինչպես գոլ խփես, իհարկե Դանիան չխփեց, Անգլիան եզրափակչի ուղեգիր նվաճեց, ի դեպ պատմության մեջ առաջին անգամ, շուտով երազանքների դիմակայությունը հյուր կգամեզ, անպայման մանրամասն խոսելու ենք եզրափակիչ խաղից, շնորհակալություն, որ լսեցիք մեզ, կհանդիպենք արդեն շատ շուտով։